Ազգություն։ Արցախի Հանրապետության մեծարգող նախագահ, հարգելի գործընկերներ, թույլ տվեք ողջունել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդների համատեղ նիստը, որն աննախադեպ իրադարձություն է մեր հանրապետությունների գոյության ողջ ընթացքում։ Այս իրադարձությունը ունի շատ խորհրդանշական եւ մյուս կողմից շատ կոնկրետ իմաստ։ Սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության հարաբերությունները թևակողում են որակապես մի նոր փուլ։ Թե առաջիկայում ուրիշ ինչպիսի դրսևորումներ կարող են ունենալ այդ փուլը, թերևս մեր այսօրվա քննարկման կարևորագույն թեմաներից է։ Հարգելի գործընկերներ, 2018 թվականի դեկտեմբերի 9-ին Հայաստանում տեղի ունեցած խորհրդանական ընտրություններից հետո սա իմ առաջին այցն է Արցախի Հանրապետություն, եւ ուզում եմ ընդգծել, որ խորհրդանական ընտրություններում իմ քայլը դաշինքը Հայաստանի ժողովրդից ուժեղ մանդատ է ստացել Արցախի Հանրապետության սուբյեկտության մակարդակը բարձրացնելու եւ արցախյան հիմնահարցի կարգավորման բանակցային գործընթացում Արցախի որպես հակամարտության հիմնական կողմի ներգրավվածության ուղված քայլեր անելու համար։ Սրանք կետեր են, որոնք առանցքային նշանակություն են ունեցել իմ քայլը դաշինքի նախընտրական ծրագրում։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ ես որպես ժողովրդի վստահության քվեն ստացած վարչապետ ըստ այդմ հետեւողական քայլեր ենք ձեռնարկելու այս ուղղությամբ, եւ այս հարցը եղել եւ շարունակելու է մնալ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի եւ ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների հետ մեր քննարկումների կարեւորագույն կետերից մեկը։ Հարկ եմ համարում ընդգծել, որ Արցախի ներգրավվածությունը բանակցային գործընթացում մեզ համար քմահաճույք չէ, ոչ էլ առավել եւս նախապայման, այլ պարզ արձանագրում այն բանի, որ Լեռնային Ղարաբաղի կարգավորման հարցում առանցքային նշանակություն ունի Արցախի ներգրավվածությունը։ Այս դիրքորոշումը արտահայտում է մեր հարգանքը ոչ միայն Արցախի ժողովրդի եւ նրա իրավունքների, այլև բանակցային գործընթացի մասնակից մեր բոլոր գործընկերների նկատմամբ, որովհետև մենք իրապես շահագրգիռ ենք եւ ուզում ենք հասնել հարցի բացառապես խաղաղ կարգավորմանը, եւ հավատում ենք բանակցային գործընթացին, որի արդյունավետությունը մեզ համար կարևորագույն առաջնահերթություն է։ Իսկ բանակցային գործընթացի արդյունավետության առումով այս հարցը, ինչպես նշեցի, առանցքային նշանակություն ունի։ Բանակցությունների մինչև այժմ հայտնի շրջանակը ըստ էության ներառում են շահագրգիռ բոլոր կողմերին բացի մեկից։ Այդ բանակցություններում ներկայացված է Ադրբեջանը, իդեմս նախագահ Ալիևի, վերջինս իդեպ ներկայացնում է նաև, ինչպես ինքն է սիրում ասել, Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքը, որովհետև այդ համայնքի ներկայացուցիչները հանդիսանալով Ադրբեջանի քաղաքացի մասնակցել են Ադրբեջանի նախագահական ընտրություններին եւ հետեւաբար Ադրբեջանի նախագահին տվել են նաեւ իրենց ներկայացնելու լիազորություն, հետեւաբար բանակցային սեղանի շուրջ Ադրբեջանի նախագահի ներկայությունը ապահովում է նաեւ ժամանակին Ղարաբաղում ապրած ադրբեջանցիների ներկայություն։ Այդ բանակցություններում ներկայացված է նաև Հայաստանի Հանրապետությունը, իդեպս երկրի վարչապետի, որը տվյալ դեպքում հանդես է գալիս որպես Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից ընտրված ներկայացուցիչ։ Հետևաբար Հայաստանի ժողովուրդը նույնպես ներկայացված է բանակցային գործընթացում։ Իդեմը ԶԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության բանակցային գործընթացում ներկայացված է նաև միջազգային հանրությունը։ Այս ամենը իհարկե լավ է ու չափազանց կարևոր, եւ մենք բարձր ենք գնահատում այն ջանքերը, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրները ներդրել են եւ ներդնում են կարգավորման գործընթացում։ Բայց գլխավոր հարցը հետեւյալն է. իսկ բանակցային գործընթացում ով է ներկայացնում Արցախի ժողովրդին, կամ ինչպես որոշ դեպքերում ասվում է, Ղարաբաղի հայությանը։ Խնդիրն այն է, որ բանակցային գործընթացում այսօր Արցախի ժողովրդին ներկայացնելու լիազորություն, լեգիտիմություն ունեցող որևէ ներկայացուցիչ չկա, որովհետև բանակցային սեղանի շուրջ ներկա չէ Արցախի ժողովրդի, կամ ինչպես մեր որոշ գործընկերներ գերադասում են ասել, Ղարաբաղի հայության քվեն լիազորությունը ստացած որևէ սուբյեկտ։
Բազմիցս ասել եմ, որ Հայաստանի վարչապետը չի կարող նման լիազորություն կատարել այն պարզ պատճառով, որ Արցախի ժողովուրդը Հայաստանի ընտրություններին չեն մասնակցում, չեն քվեարկում եւ ուրեմն Հայաստանի վարչապետը չի մտնում Արցախի ժողովրդին ներկայացնելու լիազորություն ունեցող անձանց շրջանակի մեջ։ Եվ սա ոչ թե քմահաճույքի, նախապայմանի, այլ սովորական լեգիտիմության հարց է։ Իսկ լեգիտիմությունը ժամանակակից հարաբերությունների առանցքային գործոն է ոչ միայն ներքաղաքական, այլև միջպետական և միջազգային հարաբերություններում։ Ի դեպ, անհեթեթ են բոլոր այն մեկնաբանությունները, թե Հայաստանի կառավարությունը կամ վարչապետը այս դիրքորոշմամբ իրենց ուսերից թոթափում են պատասխանատվությունը և այն դնում են Արցախի իշխանության կամ ժողովրդի վրա։ Որևէ շահարկման տեղ չթողնելու համար հարկ եմ համարում ընդգծել. Հայաստանի Հանրապետությունը եղել է, կա և կմնա Արցախի անվտանգության թիվ մեկ երաշխավորը և կշարունակի իր ներգրավվածությունը խաղաղության գործընթացում։ Հաջորդ կարևորագույն հարցը, որին անհրաժեշտ է պատասխանել, հետևյալն է. Իսկ Հայաստանի կառավարությունը ընդունում է արդյոք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների կողմից առաջ քաշվող 3 սկզբունքները եւ 6 տարերը որպես բանակցային գործընթացի հիմք։ Սա իսկապես կարևորագույն հարց է, բայց այս հարցին ի պատասխան մենք կարիք ունենք կարևոր պարզաբանումների։ Իսկ ինչ կարող են նշանակել այդ սկզբունքները գործնականում եւ ումն է դրանք մեկնաբանելու իրավունքը։ Սա կարևոր է, որովհետեւ այն ինչպես այդ սկզբունքները մեկնաբանում է Ադրբեջանը, դրանք մեզ համար անընդունելի են։ Մենք իհարկե կարող ենք հանդես գալ այդ սկզբունքների սեփական մեկնաբանությամբ, բայց դա անիմաստ է, որովհետև մեր նպատակը ոչ թե լեզվակռիվն է, այլ արդյունավետ բանակցային գործընթացը։ Եվ հետևաբար բանակցային գործընթացի հիմք պետք է դառնան տարընթերցումների տեղի չտվող արձանագրումները, բայց համանախագահների կողմից առաջարկված սկզբունքները, տարերը, ինչպես արդեն նշեցի, վերջին 10 տարիներին ամենատարբեր եւ ամենատարածական մեկնաբանությունների տեղիք են տվել, եւ հետեւաբար առաջիկա բանակցային գործընթացի կարևորագույն նպատակը պետք է լինի, այսպես ասած, հիմնական հասկացությունների, 3 սկզբունքների եւ 6 տարերի պարզաբանումը։ Եվ մենք պատրաստ ենք նաև այսպիսի խոսակցության։ Հաջորդ կարևորագույն խնդիրը ժողովուրդներին խաղաղության նախապատրաստելն է։ Հարկ եմ համարում ընդգծել, որ ժողովուրդներին խաղաղության նախապատրաստելը չի կարող լինել բանակցություններում ներգրավված կառավարություններից որևէ մեկի առանձին խնդիրը, եւ դա համատեղ աշխատանք է։ Նկատի ունեմ, օրինակ, ադրբեջանական հանրությանը խաղաղության նախապատրաստելը ոչ միայն Ադրբեջանի, այլև Հայաստանի իշխանությունների մասնակցությամբ պետք է տեղի ունենա։ Հենց այս գիտակցումներ, որին ստիպեց 2018 թվականի աշնանը, Հայաստանի ազգային ժողովի ամբիոնից հանդես գալ մեր իրականության համար ըստ էության աննախադեպ մի հայտարարությամբ, ասելով, որ Ղարաբաղի հարցի որևէ լուծում պետք է ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի, Արցախի ժողովրդի եւ Ադրբեջանի ժողովրդի համար։ Սա իմ ներդրումն էր ոչ միայն Հայաստանի ու Արցախի, այլև Ադրբեջանի ժողովրդին խաղաղության նախապատրաստելու գործում։ Ցավոք, Ադրբեջանի նախագահի կողմից մենք համարժեք հայտարարություններ, քայլեր չենք տեսնում։ Չնայած սրան, պատրաստ եմ շարունակել երկխոսությունը ոչ միայն Ադրբեջանի նախագահի, այլև Ադրբեջանի ժողովրդի հետ, որովհետև համոզված եմ, Ադրբեջանի ժողովուրդը խաղաղասեր է նույնքան, որքան Հայաստանի ժողովուրդը, որքան Արցախի ժողովուրդը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, այժմ կարծում եմ, որ մենք կարող ենք անցնել մեր օրակարգային հարցերի քննարկմանը։